Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհի տարբեր վայրերում տեղի ունեցող մի շարք իրադարձություններ առաջ են բերում հետեւյալ հարցը. Իսկ ի վիճակի է արդյոք ժողովրդավարությունը ապահովել անվտանգություն, խաղաղություն, միասնականություն, բարեկեցություն եւ երջանկություն? Բայց ես չեմ եկել այստեղ հարցնելու համար։ Ես այստեղ եկել եմ պատասխանելու։ Եվ իմ պատասխանը այո է աներկբա։ Շատերն ասում են, որ Հայաստանն այսօր տարապում է ժողովրդավարության պատճառով, բայց պիտի ընդգծեմ իմ համոզմունքը, որ վերջին տարիներին իրեն բաժին հասած մեծ հաշվով անխուսափելի փորձություններից Հայաստանի Հանրապետությունը պարզապես կաթվածահար կլիներ, կկործներ իր անկախությունն ու ինքնիշխանությունը, եթե չլիներ ժողովրդավար։ Սրա մասին է վկայում 2020-2021 թվականների իրադարձությունները։ 44-օրյա պատերազմի ավարտին հրադադարի մասին Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո, երբ Հայաստանի պետական ինստիտուտները ծայրահեղական խմբերի գրոհների թիրախ դարձան, երբ հանրությունը պարակտված էր ու բորբոքված, ժողովրդավարական եղանակով ձևավորված ինստիտուտները ամուր մնացին պետականության պաշտպանության իրենց դիրքերում, միևնույն ժամանակ չխախտելով ժողովրդավարության որևէ սկզբունք։ Խոսքի եւ հավաքների ազատություն այդ ծանր իրավիճակում Հայաստանում չսահմանափակվեց։ Անհամաչափ ուժի կիրառման դեպքեր չգրանցվեցին։ Օրենքի գերակայությունը չնսեմացվեց։ Ու չնայած այն բանին, որ խորհրդարանում շարունակում էինք ունենալ մեծամասնություն, պատերազմի ծանր հետևանքների բերումով իհայտ եկած սոցիալ-հոգեբանական ճգնաժամը հաղթահարելու համար կառավարող ուժը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու որոշում կայացրեց, եւ այդ նպատակով ես հրաժարական տվեցի վարչապետի պաշտոնից, ապա եւ սահմանված կարգով արձակվեց կառավարությունն ու խորհրդարանը։ Խորհրդարանի արձակումը դե յուրե ուժի մեջ մտնելուց 2 օր անց, 2021 թվականի մայիսի 12-ին, ադրբեջանական զորքերը խախտեցին Հայաստանի հետ սահմանը սահմանագծի մոտ 100 կիլոմետրանոց հատվածում, մինչև 4 կիլոմետր ներխուժելով Հայաստանի ինքնիշխան տարածքի խորքը։ Այս իրավիճակում Հայաստանի անվտանգության համակարգը համարվող Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը եւ երկկողմ մակարդակում Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները մեզ ոչնչով չօգնեցին, մեզ միայնակ թողեցին։ Խորհրդարանական ընտրություններից առաջ տեղի ունեցած այս սադրանքի նպատակը մոտալուտ խորհրդարանական ընտրությունները ձախողելը ու Հայաստանի պետությունը, պետականությունը կաթվածահար անելն էր, կամ առնվազն դրածո կառավարություն ձևավորելը։ Բայց ահա այս միջավայրում Հայաստանի ժողովուրդը կարողացավ ամուր կանգնել Հայաստանի անկախության, ինքնիշխանության եւ ժողովրդավարության պաշտպանության դիրքերում եւ կազմակերպվեցին խորհրդարանական այնպիսի ընտրություններ, որոնք միջազգայինորեն ճանաչվեցին ազատ ժողովրդավարական, թափանցիկ եւ մրցակցային։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձան ներքին ճգնաժամը հաղթահարելու միջոց եւ ոչ թե հակառակը։ Սա է 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո եւ առաջ գոյություն ունեցած Հայաստանի առածքային տարբերությունը։ Եթե հեղափոխությունից առաջ ընտրությունները սովորաբար դառնում էին ներքին ճգնաժամերի պատճառ, դրանց արդյունքների նկատմամբ հանրային վստահության պակասի պատճառով, հեղափոխությունից հետո ընտրությունները կանխարգելում կամ հաղթահարում են ճգնաժամը, որովհետև քաղաքացիները որոշում կայացնելու եւ այդ որոշումները իրագործելու ոչ միայն տեսական, այլև գործնական հնարավորություն ունեն։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում որևէ մակարդակի, որևէ ընտրության, որևէ արդյունք չի նենգափոխվել։ Եվ եթե 6 տարի առաջ մարդիկ
ծիծաղով կվերաբերվեին ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու իրենց իրավունքի մասին պնդումներին, հիմա լավ չեն հասկանա, թե ինչ ասել է ընտրությունների արդյունքների կեղծում կամ նենգափոխում։